պայմաններից ես պատմում եմ ձեզ մեկուսարանի, պայմանները անտանելի են, ընդհանրապես կարելի ասել ոչ միայն մեր դեպքով է պայմանը անտանելի, այլ բազմաթիվ դեպքերով վերջի շրջանում իմ բոլոր պաշտոնյաները, ովքեր գտնվել են մեկուսարաններում, նրանց պայմանները ուղղակի չեն համապատասխանել ոչ ազգային ստանդարտներին, ոչ միջազգային ստանդարտներին։ Եվ 2 օր առաջ մենք իմացանք, լուր լսեցինք, որ նորից մարդ է մահացել կալանավոր մեկուսարանում, դա Արմավիր քրեակատարողական հիմնարկն էր, այսինքն կալանավայրում մարդ է մահացել։ Ինչու են այդքան շատ այդ դեպքերը մահան, որովհետև մարդիկ հիվանդ են այնպիսի հիվանդություններով, որոնք անհամատեղելի են կալանքի հետ եւ կրում են կալանք։ Մինչդեռ այս պայմաններում միանշանակ նրանց պետք է ազատեին կալանքից եւ հնարավորություն տային բուժվելու եւ հնարավորություն տային իրենց կյանքը երկարաձգելու։ Մինչդեռ այս պայմանները խախտվում են։ Հիմա պարոն Ղուկասյանի պայմանների հետ կապված, այո, արգելում են նյութերը, ասում եմ բացառապես նյութերը պետք է վերաբերվեն այն գործին, որը իրենք կատարում են գրաքննություն։ Այսինքն այն փաստաթղթերը, որ մենք իրեն փոխանցում ենք, ամբողջը զննում են, քննում են, թե ինչի մասին։ Բացի այդ, պայմանները մեկուսարանում հետևյալն են 15 մետր խուց է, 15 քառակուսի մետր խցում պահվում են 4 կալանավոր, որոնցից 2-ը օրինակ ծխող են, իսկ պարոն Ղուկասյանը ծխող չէ, եւ ինքը հիմա գտնվում է պասիվ ծխողի կարգավիճակում։ Ունի բավականին լուրջ հիվանդություններ, որոնք նույնպես անհամատեղելի են կալանքի հետ։ Օրինակ, շաքարային դիաբետ 2-րդ տիպ, լաբիլ ընթացքով, այսինքն լաբիլ ընթացքը այն է, որ ես եմ հրավիրում բուժքույրին, ասում եմ հենց հիմա իմ մոտ չափեք նրա շաքարի պարունակությունը արյան մեջ, կարող է լինել 20 եւ կարող է լինել 2-3, այսինքն այդ տատանումը, որ 20 է բարձրանում եւ 3 է իջնում, մարդու մոտ առաջացնում է կտրուկ առողջական խնդիր, ընդհանուր միջև կարող է կոմայի մեջ ընկնել մարդը։ Հաջորդ խնդիրը դա սրտի հետ է կապված, աորտայի անիվրիզմա, ովքեր որ կարդիոլոգ են, սրտաբան են, նրանք գիտեն, թե դա ինչ վտանգ է ներկայացնում մարդու առողջության համար։ Դուք ականատեսը եղաք ամսի 7 նոյեմբերի, երբ նրան շտապօգնության մեքենայով հոսպիտալացրեցին Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոնում։ Բժշկական կենտրոնը պատրաստ էր տրամադրել համապատասխան լիարժեք ամբողջական բուժօգնություն, բայց քրեակատարողական ծառայության պետը հավանաբար կամ չգիտեմ ում կարգադրությամբ եկան առավոտ շուտ եւ պարոն Ղուկասյանին առանց շտապօգնության մեքենայի հետ տեղափոխեցին նորից խուց ընդհատելով բուժօգնության տրամադրումը։ Մինչդեռ դուրսգրման էպիկրիզով հաստատված է, որ նա կարիք ունի լրացուցիչ սրտի այդ աորտայի եւ այլի հետազոտման, որպեսզի պարզվի դրա բուժման եղանակները։ Արիթմիան ինչպես պետք է բուժեն, մնացած հարցերը ինչպես պետք է բուժեն, սրտի հետ կապված։ Բացի այդ գրված էր, որ պետք է ունենա հնարավորություն մշտադիտարկման էնդոկրինոլոգի եւ կարդիոլոգի կողմից։ Այս ամենը ամսի 7-ից սկսած տեղի չի ունեցել։ Այս ամենի հետ կապված մենք բազմաթիվ բողոքներ եւ դիմումներ ենք ներկայացրել, ընդհանուր միջև իր բուժող բժիշկները իրեն այցելեն, նույնիսկ դա է մեզ արգելվել։ Այո, մի պին դիմել ենք, մի այս հարցով որևիցե գործառույթ չի իրականացրել, որևիցե աջակցություն չի ցուցաբերել։ Հիմա մենք լրացուցիչ նորից հայտարարություն ենք։ Ընդհանուր մինչև այս պահը բոլոր այն փաստաթղթերը, որը վերաբերում են պարոն Ղուկասյանի առողջությանը, անձամբ իրեն չեն տրամադրել։ Իր փաստաթղթերը ինձ պատասխանում են, որ դա բժշկական գաղտնիք է, ձեզ չեն կարող տալ, մինչդեռ պարոն Ղուկասյանը հայտարարությամբ է հանդես եկել, որ բոլոր այդ թվում բժշկական գաղտնիք հանդիսացող փաստաթղթերը տրամադրեն, բայց այդ ՊՕԱԿ կոչեցյալը, որը ղեկավարում է Կամո Մանուկյանը, որի պատասխանատվության տակ էր մտնում 2 օր առաջ այն դեպքը, որ մարդը մահացավ Արմավիր քրեակատարողական հիմնարկում, այս Կամո Մանուկյանը ինչ-որ պարբերաբար ինձ նամակներով պատասխանում է, որ այս հղումն է կատարում, այն հղումն է կատարում, բայց չի կատարում իր ուղղակի պարտականությունները։
Այո։ Հիմա տեսեք, ես նոր դահլիճում էի եւ դահլիճի ոստիկաններն են։ Ոստիկանների ցուցմունքի հիման վրա ծնվել է այդ երրորդ մեղադրանքը Շինցում։ Որևիցե ձայնագրությամբ, որևիցե հայոյանք դատարանը չի հետազոտել այն օրվա գիշերվա դատական նիստի ժամանակ։ Ես եկել էի, իհարկե մի քիչ ուշացա, որովհետև այլ դատական նիստ ունեի, ես պետք է ներգրավեի եւ պետք է հայտարարություն նաեւ հանդես գային, որ այս դատարանում, այս դատավորը եւ հեռացել է դատարանի դահլիճից, անկախ նրանից նա հեռացել է, բայց իմ պաշտպանյալը, պարոն Ղուկասյանը եւ Սպարտակը գտնվել են դատարանի դահլիճում եւ իրենց նկատմամբ հաստատի երրորդ գործն է կարվել ում կողմից դատարանի դահլիճում գտնվող ոստիկանների ցուցմունքների հիման վրա, այսինքն որևիցե իրավախախտում չի եղել, բայց ինչ որ ոստիկաններ, որոնք ուղեկցում են, գնացել են ցուցմունք են տվել, որ իրանք լսել են ինչ որ խոսակցություններ, խոսքեր են լսել, որոնք իբրև թե խուլիգանություն են։ Այսինքն սա ինչ է նշանակում, դատարան գնալը արդեն իսկ ռիսկային է Սպարտակ Ղուկասյանի եւ Վարդան Ղուկասյանի համար, որովհետեւ կարող են գալ դատարան, մեկ է մարդիկ կան, օրինակ, լինեն կին կարգադրիչներ, ասեն իրենց, չգիտեմ, այլ մի ոտնձգություն է կատարվել, այսինքն արդեն դատարանը դարձել է ուղղակի ռիսկային գոտի նաև այլ մեղադրանքների համար։ Հիմա այդ ռիսկային գոտում են նրանք գտնվել, որ երրորդ մեղադրանքն է նրանց նկատմամբ առաջադրվել, այն է ոստիկանների ցուցմունքի հիմա այն 100 տարվա ձեռագիրը, որ ոստիկանների ցուցմունքների հիման վրա մարդկանց կալանավորում էին, հիմա նույն ձևի շարունակվում է։ Այդ 100 տարվա ձեռագրի մեջ մտնում էր Սպարտակ Ղուկասյանի կալանավորումը։ Բացի այդ դատավոր Տաթևիկ Մուրադյանը հատուկ չանասիրությամբ պատկերացրեք փակել է բոլոր հնարավորինս տեսակցությունները եւ շփումը Սպարտակ Ղուկասյանի եւ նրա անչափահաս երեխաների հետ, կնոջ հետ, մոր հետ, այսինքն դա ինչ պետք է անել։ Հիմա հարց է առաջանում, այս դատավորը մայր չունի, դա չի կարող հիմնավորվել, դա հնարավոր չի հիմնավորել, բացարձակ անհիմն, այսինքն նախ պետք չէր այդպիսի դատական ակտ կայացնել, այն էլ այդպիսի դաժանությամբ դատական ակտ։